Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ, այսօր մենք կխոսենք երկար ընդմիջումից հետո, այդ ընդմիջումը ուներ իր պատճառները սիրելիներ, մի փոքր ես հիվանդացել էի, հիմի փառք Տիրոջ օրհնությունով, Տիրոջ ողորմությունով ապաքինվել եմ հիմի ու կշարունակենք մեր թողարկումները։ Մենք հիշում ենք ամենքսել, որ սերտողության վրա ենք մինչև այսօր, այս վերջի թողարկումները սերտողության հիման վրա ենք խոսացել ու պատրաստվել ու այսօր էլ խոսանք ինչ բան է սերտողություն։ Սա կլինի մեր ծննդոց սերտողության սկիզբը, ասենց ասած, այսինքն Աստվածաշնչի սերտողության սկիզբը։ Ես ուզում եմ, որ մի փոքր մենք հասկանանք ինչ բան է սերտողություն, ինչքան կարևոր է սերտողությունը, ինչքան կարևոր է իմանալը, գիտենալը, ճանաչելը Աստվածաշունչը, Աստվածաշնչի գրվածքը, Աստվածաշնչի հոգին, որը մեզ վերջի վերջով տանելու է փրկության։ Մեր սովորության համաձայն եկեք ամեն բանից առաջ աղոթք անենք սիրելիներ, աղոթքով գանք Տիրոջ առաջ, խնդրենք Տիրոջ ներկայությունը այս մեր սերտողության մեջ, որտեղ եթե Տերը ներկա չլինի, մենք մարդկորեն խոսանք, մարդկորեն կանենք ամեն ինչը։ Դրա համար եկեք Տիրոջ ներկայությունը խնդրենք, հետո շարունակենք սիրելիներ։ Ամենակարող իմ Աստված, շնորհակալ ենք քեզանից, իմ հայր, երկնքով բնակվող իմ Աբա հայր, մենք խոնարհում ենք քո առաջ, մենք գոհանում ենք քեզանից նախ ամեն բանի համար իմ Տեր, ամեն իրավիճակների համար, ամեն րոպեների ու ժամերի համար, որը մենք հաստատ գիտենք, որ քեզանից է ու քո համար է, որ դու ես տվել հնարավորությունը իմ Տեր։ Ուստի խնդրում ենք, որ քո ներկայությունը լինի այս վայրում, ներկայությունդ քո թող լինի Սուրբ Հոգու ներկայությունով իմ Տեր, լինես ներկա ամեն լսողի մեջ իմ հայր, եւ դու բացանես Սուրբ Հոգիով օրհնյալ իմ Աստված, այն ճշմարտությունը, որը դու ես տվել մարդկանց փրկության համար։ Շնորհակալ ենք քեզանից իմ հայր, խոնարհում ենք քո առաջ ու մեծարում ենք քո բարի անունը։ Ամեն։ Ամեն։ Ինչ է նշանակում սերտողություն։ Մենք արդեն սերտելու ենք Աստվածաշունչը, ծննդոցից մինչև հայտություն, 1:1:66 գիրքներ 1:1 սերտելու ենք։ Ես կտրամադրեմ ծննդոցին 1 տեսաշապավեն ելիցին, հաջորդ անգամ, ասենց ամեն գիրք, ամեն վերնագիր հերթականությամբ կսերտենք սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եվ ես ուզում եմ սերտելուց առաջ մենք հասկանանք ու գիտակցենք, որ որքան կարևոր է սերտողությունը։ Որքան կարևոր է մեր համար սերտողությունը, իմանալը, ճանաչելը։ Այնքան կարևոր է, ինչքան ամեն մի սովորական մարդուն դպրոցի ժամանակ առաջի դասարանից ինչպես սովորացնում են տառերը, սկզբից տառերն են սովորացնում, հետո նոր կարդալ, հետո նոր տառերի կապակցությունով կազմել բառ, նախադասություն, միտք։ Նույնպես Աստվածաշունչն է, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մենք մինչև տառերը չիմանանք, մենք չենք կարող կարդանք Աստվածաշունչը։ Եթե մինչև անգամ տառերն էլ իմանանք, բայց բառերի միտքը չհասկանանք, օրինակ ես անգլերեն, եթե տառերը բոլոր իմանամ, բայց անգլերեն ոչ մի բառ չգիտեմ։ Ես կկարդամ անգլերեն, այդ բառերը, նախադասությունը, միտքը կարամ կարդամ, բայց ոչ մի բան չեմ հասկանա, որտեղ բառերը ես չգիտեմ անգլերեն։ Նույնպես Աստվածաշունչն է, սիրելի քույրեր եւ եղբայրներ, մենք հավատքով կարդում ենք Աստվածաշունչը։ Այսինքն տառերը գիտենք Աստվածաշունչի, հավատում ենք մենք, ընդունում ենք Քրիստոսին։ Տառերը գիտենք, կարդում ենք Աստվածաշունչը, բայց ինչա գրված չենք հասկանում։ Ոչ ոք թող չվիրավորվի, ոչ ոք թող իր վրա չվերցնի։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, ես էլ եմ այդ վիճակի մեջ եղել։ Հավատքով կարդացել եմ Աստվածաշունչը, բայց միտք չեմ կարողացել կազմեմ։ Ոնց Աստված սերա ստեղ կործանեց, թե սպանեց, թե բարկացավ, ասում էր բարկություն չկա, խավար չկա, էս արեց, այն արեց, իս ոնց, կամ լիքը հակասական բաներ էր հանդիպում ինձի, որ իմ միտքը չէր կարողանում հասկանալ։ Շատերը չեն հասկանում, բայց շարունակում են։ Շարունակում են գնալ այդ չհասկացած ճանապարհով, որին Հիսուսը կոչեց կույր։ Կույրեր, ուր եք եթե փոս եք ընկնեք։ Հələ այդ մեկ երիք չի ձեր հետել էլի կույրերին քաշեք տալի։ Չէ՞ որ երկուստ է փոս եք ընկնեք։ Ինչի համար եմ ես sense խոսում, Աստվածաշնչի բառերով եմ ասում, սիրելի քույրեր եւ եղբայրս, որտեվ կույրը իրականում ես կույր կլնեմ, որ գրված Աստվածաշնչի մեջ կինը գլուխը շոր չգցի, բայց ես ասեմ չէ,
պետք չի գցելը, մենք ազատ ենք։ Ես կույր կլնեմ, այն որ ասում է կինը թող գլուխը ծածկի, ես չեմ տեսնում դա։ Չէ որ գրված է։ Այն որ ասում է շաբաթը պահեք սուրբ։ Եթե շաբաթը չեմ պահում, կիրակի օրն եմ գնում պաշտամունքի։ Չէ որ ու իմ խշմտանքն ինձ չի տանջում։ Եկեք մտածենք մի քիչ լայն, հասուն ձևով սիրելիներ։ Գրված է շաբաթը պահեք, գրված է օրենքը պահեք, հայտնության գրքի մեջ, նոր ուխտի մեջ, տեսեք ձեզանից ոմանք կլինեն, որ կասեն դա հին ուխտում էր գրված։ Բայց նոր ուխտի մեջ, հայտնության մեջ գրված է բոլոր օրինազանցների տեղը կրակով լիշնա։ Հիսուսն էլ ասեց, գնացեք հեռու ինձանից, որ անօրենություն եք գործում, օրենքը չեք գործում, օրենքից դուրս բաներ եք անում։ Մենք պետք է այսօր սերտենք, հասկանանք, պետք է հասկանանք, ինչի համար է շաբաթը տրված, բայց մենք չենք պահում, ինչի համար է Աստված ստեղ մի պատվիրան տալի, բայց մենք չենք անում այդ պատվիրանը, ինչի համար ենք անում այն ինչ որ սովորություն է պապական եկեղեցիից եկել է, վաղուց եկել է այդ սովորությունը, մինչև այսօր շարունակվում է, իսկ այն որ գրված է դրա կողքին, այդ մյուսը չենք պահում։ Այն որ ասում է ձեր հագուստը մի քթանից գործված լինի, մենք դա չենք պահում, բայց այն որ ասում է սա արա պահում ենք։ Այն որ ասում է շաբաթը կամ օրենքի տակ չենք մենք, օրենքը անցավ, Քրիստոսը խափանեց օրենքը, դե 10 պատվիրանն էլ օրենք է։ Դե արեք չսիրենք մեկս մյուսին։ Դե արեք գողանանք կամ մյուս անենք։ Ինչի է նոր ուխտի մեջ առաքյալն ասում է սիրեք իրար, չգողանաք, գողերի տեղը կրակով լիշնա, մյուսն է։ Պետք է սա հասկանանք, հասկանալու համար սերտել է պետք։ Սերտել նշանակում անորությամբ կրկնում, որ մանրակրկիտ ուսումնասիրել, գիտենալ, կարդացածդ հասկանալ։ Մենք պատմություն չենք կարդում, որ ես հիշում եմ պատմության ժամին երբեմն տունը ես գիրք չէի կարդում, ու շատ մարդիկ կային, որ տունը չէին կարդում այդ դասը տրված, դասատուին ուշադիր լսում էինք դպրոցում, ու վերջ մյուս օրը գալի պատմում էինք, 3-ի 4-ի հասցնում էինք։ Եվ դասատուն ասում էր, հա գիտես, Վարդան Մամիկոնյանը գնաց ավարայի ճակատամարտը, հաղթեց սենց, ինչ գրված է դա ասում էինք։ Բայց Աստվածաշունչը նորից եմ կրկնում, այդպես չի, սիրելի քուրս եւ եղբայրս։ Աստվածաշունչը մի խորը հոգու գիրք է, կյանքի գիրք է, որը պետք է սերտենք։ Երբ որ ես այսօր իմ ընտանիքի հետ շփվում եմ, եթե Աստվածաշունչը չսերտեմ, ես չեմ կարող շփվել նորմալ։ Այսինքն Քրիստոսին հաճելի, Քրիստոսա վայել ձևով ես չեմ կարող իմ ընտանիքի հետ շփվել։ Անպայման կոպտեմ, կգոռամ, իմ տղամարդկությունը հայկական սովորության համաձայն ցույց կտամ, չգիտես ինչեր կանեմ։ Կին կա, որ գլուխը կկախի, կխեղճանա, կին կա կլեզվավորվի դրանից եւ անկանոն ընտանիք կլինի։ Դրա համար սերտել է պետք Աստվածաշունչը, սերտել, գիտենալ ինչ ասում Աստված։ Չէ՞ որ Աստված մեր փրկության համար է գրել այս գիրքը, մեր փրկության գիրքն է։ Լավ, եկեք շատ երկարացնեմ, ինձի թվում է հասկանալի եղավ այս ամենը, Աստվածաշունչից ուզում եմ մի քանի տեղ կարդամ, թե սերտելուց ինչպես սերտենք։ Աստվածաշունչը բոլորն են սերտում, բոլորն են կարդում, բոլորն են ուսումնասիրում, բոլորն են կարդում, քարոզում մարդիկ լսում են, բայց այն հիմքի վրա, այն ճշմարտությունը ոչ ոք չի հասկանում։ Ես լսել եմ մի քարոզիչից, որ այսօր քարոզել է մի բան, հաջորդ կիրակի քարոզել է լրիվ դրա հակառակը, որ այսօր քարոզում էր։ Լրիվ հակառակը։ Ես լսում եմ մարդկանցից զանգում են ինձ, ասում են պատերազմի ժամանակ մեր եղբայրները մարգարե անում էին, որ մենք հաղթելու ենք, հենց պարտվեցինք լրիվ հակառակն են քարոզում։ Լրիվ հակառակը դրա։ Հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, լսողը ոչ մի բան չի հասկանա, այն նորահավատը ոչ մի բան չի հասկանա։ Դրա համար ինչ հիմքի վրա, ինչ հոգով պետքա քննենք։ Ես հիմիկ խոսեմ այդ մասին, որը շատ անհրաժեշտ ու շատ կարևոր է։ Երկրորդ Կորինթացիների 11-ի 4-րդ խոսքն եմ կարդում։ Որտեւ եթե մեկը գա եւ ուրիշ Հիսուս քարոզե, որ մենք չքարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնեք, որ չառանք, կամ ուրիշ ավետարան, որ չընդունեցիք, լավ կհամբերեք։ Տեսեք, որ մեկը գա ուրիշ Հիսուս քարոզի, ինչ է սա նշանակում, ես ուզում եմ կանգնել այս խոսքի վրա, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ինչ է նշանակում, որ մեկը գա մի ուրիշ Հիսուս քարոզի։ Ինչ է Հիսուսը 2 հատ, թե 5 հատ։ Քանի հատ Հիսուս է եկե։ Քանի հատ մենք Հիսուս գիտենք։ Հենց մեկը ասում է Հիսուս, մենք վրաս գիտենք, որ դա Աստծո որդու մասին է։ Մենք գիտենք, որ այս ավետարանի խոսքի մասին է։ Մենք գիտենք, որ այդ հետ Հիսուս նշանակում է փրկիչ, այսինքն խոսք, որը փրկում է մեզ։
Այս ավետարանն է, այս Աստվածաշունչն է Հիսուսը, որը փրկում է մեզ, որ հոր բերանից դուրս եկած խոսքն է։ Հիսուսն ասեց, ես ոչ մի բան չեմ կարող անեմ ինձանից, եթե հայրը չասի։ Հայրն է ասել այս ամբողջ խոսքը, սա հայրն է։ Իր հոգիով ասել եւ իր որդիով ասել։ Լավ, ինչա նշանակում ուրիշ Հիսուս։ Առաքյալը Պողոս առաքյալն ասում է, եթե մեկը գա ուրիշ Հիսուս քարոզի, չընդունեք։ Հիսուսը խոսքն է, խոսքը, որը փրկում է մարդուն։ Եթե դու տեսնես մեկը նեղության, անհուսության, պարքերի մեջ կամ չգիտեմ ինչի մեջ նեղված նստած է, ու դու գնաս նրան խոսք ասես, որ ինքը լցվի հույսով, որ ինքը կազդուրվի հլնի կայնի ու գնա աշխատի բերի ամեն բան հարթվի, դու փրկեցիր իրան, այդ քո խոսքը մխիթարությունը փրկեց իրան։ Սա Հիսուսն է, սա Քրիստոսն է։ Իսկ եթե այն մյուս խոսքը, որը Հիսուսը չի, տեսեք ասում է ուրիշ Հիսուս, եթե գա մեկը քարոզի։ Եթե գա մեկն ասի, գիտես ինչ Աստված, դու տեսել ես, մեկն եկել անդեղից քեզ պատմելա, դու քո աչքով տեսել ես, չէ, բայր ինչ ես բանանում, քո փրկիչը, քեզի պահողը, առողջություն տվողը, քո կյանքը երջանկացողը փողն է։ Տեսեք, այս խոսքերը ուրիշ Հիսուս են։ Քեզ կյանք տվողը փողն է, սա ուրիշ Հիսուս է։ Սա այն Հիսուսը չի, որ փրկում է։ Կգա մի ժամանակ կանգնես մահվան շեմին, էլ փողը չի փրկի քեզ, փողը չի օգնի քեզ։ Եվ երկրորդը փող վաստակել այդքան հեշտ չի, ամեն մարդուն տրված չի, ամեն մարդ չի կարա միլիոնատեր դառնա։ Աստված տեսնում է, որ ես այսօր միլիոնատեր եթե դառնամ, իր ճանապարհից միգուցե շեղվեմ, միգուցե սայթակեմ, միգուցե ես փողին տրվելով հեռանամ Աստվածանից։ Այս ամենը արդարությամբ է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Եվ երկրորդ Հիսուս չկա, փողը չի, որ ինձի պետքա փրկի։ Դիրքը պաշտոնը չի, որ պետքա ինձի փրկի։ Հիսուսն է, որը փրկում է մարդուն, Աստծո բերանից դուրս եկած արդարության, բարիության, սիրո խոսքն է, որը փրկում է մեզի։ Սա կարևոր հիմք է, սա էլ է հիմք։ Եվ ես հանել եմ, որ այս ավետարանը, երբ որ մենք կարդանք, սերտենք, մենք անպայման այս հիմքի վրա, այս մտքերի վրա կարդանք ու հենվենք, որ մեկը ուրիշ ավետարան քարոզի, ուրիշ Հիսուս կասի, մենք չընդունենք սիրելի քուրս եւ եղբայրս։ Մենք ընդունենք միայն ճշմարիտ սիրո Աստծուն, Հիսուս Քրիստոսին։ Տեսեք, երկրորդը Եփեսացիների երկրորդ գլուխ 20-22-րդ խոսքը կարդանք։ Առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է, որ բոլոր նրանում շինվածքը միասին հարմարված աճում է, որ լինի սուրբ տաճար Տերով, որ նրանում դուք էլ նրա հետ շինվում եք Աստծո բնակարան հոգով։ Աստծո բնակարան հոգով։ Տեսեք, Հիսուս առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված։ Մեր ներսը, մենք որ կարդում ենք Աստվածաշունչը, պետք է առաքյալների եւ մարգարեների հիման վրա շինված ըլնի, ես մեր կարդացածը, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Ինչ է սա նշանակում։ Ես հանել եմ մարգարեների անուններ, առաքյալների անուններ Աստվածաշունչից։ Հիմա ես կկարդամ սիրելիներ, մի փոքր սերտողությունը, քանի որ մի փոքր մանրացնենք այս մասին, որպեսզի մենք հասկանանք, հանկարծ Աստվածաշունչը չշեղենք։ Այսինքն չշեղել ասելը որն է, ուրիշ Հիսուս չբերենք մեջ։ Գրված է, բա Հիսուսը սպանեց Անանիայի ու Սափիրային, Աստված սպանեց իրանց։ Սա ուրիշ Հիսուս է, Հիսուսը Աստված սեր է, Աստված չի սպանում։ Նոր առաքյալն ասեց, ձեր մեջ կառուցվի այդ հավատքը մարգարեների եւ առաքյալների հիմքի վրա, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Տեսեք, Դավիթ մարգարեն թարգմանվում է սիրելի Աստծո։ Աստծո սիրելին։ Դու երբ որ կարդում ես Աստվածաշունչը, պետք է Աստծո սիրելին լինես։ Այսինքն դու պետք է ընես կարդաս, որ Աստծուն հաճելի լինես։ Դու քո ընես պետք է հասկանաս, որ Աստված է գրել, Աստված չի սպանե։ Հիշենք հենց Դավիթի կյանքը։ Երբ որ Սավուղը հետևում էր իրան, երբ որ ուզում էր սպանել Սավուղը իրան, Դավիթը մի քանի անգամ համոզվեց, երբ որ նիզակը շպրտեց իր հետևից, երբ որ դավադրություն արեց, Հովնաթանը իր տղեն եկավ Դավիթին ասեց Հերոսուս բա քեզ սպանի, փախավ Դավիթը, հաստատ գիտեր, որ իր թշնամին է Սավուղը իրան սպանելու է ինքը։ Ու Սավուղի երեսից ինքը փախավ։ Երբ որ քարանձավի մեջ հանդիպեց Սավուղին, Սավուղը մեջքով կանգնած, ինքը սուրը ձեռքին,
Իրան լիքը մտքեր եկավ, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Իրա ձախ կողմի կիսագունդը իրա միջի հին Ադամը Դավիթի, ասես դե սպանա իրան, Աստված հանձնել է քո ձեռքերի մեջ։ Քո թշնամիներին ինչ է սպասում։ Սպանա իրան։ Եվ Դավիթը սուրը ձեռքին ինչ արեց իրեններ։ Տիրոջը հաճելի է լավ, Տիրոջը սիրելի է լավ։ Ամբողջ դատաստանը հանձնեց Տիրոջը։ Ոչ ասեց, ես Տիրոջ օծյալի վրա ձեռք չեմ բարձրացնի։ Թող Տեր իր դատաստանը տենա, ես չեմ անի դա։ Եվ Տերն ասեց, Եհովա Աստվածն ասեց, ահա իմ սրտի պես մեկը, որ ինքը դա ես, Դավիթն է։ Ու իրա մեջ ինքը երթվեց, իրա մեջ ասեց քո աթոռը հավիտյան, թագավորությանը աթոռը հավիտյան կենալու է, ազգից ազգ քո աթոռն անելու։ Սիրելիներ չի պրծե Դավիթի աթոռը։ Այսօր Դավիթը մեր մեջ կենթանի է ու թագավորելու է մեր մեջ։ Մենք պետք է Դավիթի պես վարվենք։ Այսօր քարոզներ եմ ես լսում, այսինքն կողքից են ասում, ինտերնետով են ասում, լիքը մարդիկ քարոզներ են ասում, որ պետք է կռվենք մեր թշնամու դեմ, իրանք են հարձակվում, մենք չենք, ուրիշ Հիսուս են քարոզում։ Մենք պետք է առաջի գծի վրա սիրելիներ, ով սպանի կամ թեկուզ մի սպանի, կայնեք զենքով առաջի գծի վրա, եթե մեռնեք կետակ դրակ։ Կայնի առաջի գծի վրա քարոզա են մյուսին։ Դա տես չի լինում, սա ուրիշ Քրիստոս է։ Եթե դու զենքը ձեռին իշխանել սուրբ լնես, կանգնես առաջի գծի վրա, տենաս թուրքը գալիս է սպանելով, գալիս է դու վախից կկրակես, դու էլ կսպանես իրան։ Այս ինչ քարոզություն է կանգնեք առաջի գից, որ մեռնեք դրախտ կետակ։ Սա ուրիշ Հիսուս է։ Ես ուզում եմ զգուշացնեմ ձեզ սիրելի քուրիս եւ եղբայրս, ուրիշ Հիսուս չընդունեք, մի հատ ավետարան գոյություն ունի։ Մի հատ ավետարան։ Տեսեք, Սողոմոն երկրորդ մարգարե նշանակում է խաղաղարար։ Խաղաղություն դու պետք է փնտրես, Աստվածաշնչի մեջ ինչ կարդում ես խաղաղություն պետք է քննես։ Այն որ Աստված ասես գնա ամաղեկին սպանի, դրա մեջ խաղաղություն դու պետք է գտնես։ Որտեղ մարգարեների Սողոմոնն էր մարգարե, առակած ամբողջ երկրի ինքն է գրել, ասու մարդներ ինքը։ Ասու ընտրվածներ, Աստվածանից ուներ իր իմաստություն։ Եվ խաղաղարար մարդը միշտ Աստվածանից ունի իմաստություն, միշտ ասուն հաճելի բաներ անում, խաղաղարարը։ Դու այդ խաղաղարարի հիմքի վրա պետք է Աստվածաշունչը կառուցես, կարդաս, սերտես։ Երբ որ ասում ամաղեկին գնաս սպանի, խաղաղություն պետք է փնտրես դրա մեջը։ Պատկերացնում ես դու գնում ես ամաղեկին թրերով բանով սպանում ես մեր ու մանուկ, ծեր ու կին, բոլորին սպանի ասու հրամաններ էդի։ Սրա մեջ ինչ խաղաղություն կա։ Սուրը բարձրացնում ես գրգի երեխուն ու ծծկեր երեխուն մոր հետ սպանում ես, ինչ խաղաղություն կա ստեղ։ Բայց դու հոգով եթե փնտրես խաղաղություն կգտնես, որտեղ ամաղեկը քո մեջ բնագրով թարգմանվում է վեճ, կռիվ։ Քո մեջ այդ վիճաբանությունն ու կռիվը եւ Աստված ասում է քո մեջի վեճին կռվին սպանի, մեր ու մանուկ սպանի, մորը սպանի, որ թող էլի երեխա չբերի, պտուղ չբերի, այսինքն մոր պտուղը որն է, վեճ, վիճաբանությունը, հոգեվոր իմաստով, հոգեվոր, Աստված հոգի է, եւ հոգեվոր, այս խոսքերը մենք պետք է բոլորը հոգեվոր հասկանանք։ Երբ որ ես իմ միջի կռվին, վեճին սպանում եմ, մեր ու մանուկ, ծեր, բոլորին վերացնում եմ, այսինքն մի հատ թեթև պահի վրա մի հատ լեզու չեմ բանանում, չեմ ասում, չէ, տես չի։ Ես լրիվ սպանում եմ իմ միջի ամաղեկին, խաղաղություն է գալի իմ վրա։ Խաղաղություն եմ, խաղաղության հիմքի վրա եմ կառուցել ուրեմն ես։ Եվ իմ միջի վեճը վերջացա։ Սա է ասու ուզածը, սա է հոգին սիրելի քուրիս եւ եղբայրս։ Լավ, արագ կարդամ շատ բաներ եմ հանել։ Եսայա, Եհովան փրկություն է։ Ինչ որ դու կարդում ես Աստվածաշնչի մեջ, պետք է դու տեսնես, որ ահա Աստված փրկության է տանում քեզ։ Փրկության, ինչ որ անում ես, փրկության է տանում։ Այս հիմքի վրա Երեմիա նշանակում է Եհովայի բարձրացվածը։ Սրանք բոլորը բնագրով թարգմանված են, այս անունները սիրելիներ, որ Աստվածաշնչի մեջ շատ բան թարգմանված չի, քիչ բաներ են թարգմանված։ Եվ այդ թարգմանությունները շատ կարևոր է այսօր որ մենք իմանանք։ Ինձ պետք չի որ Եհովան նշանակ, ոչ թե պետք չի, այլ ես կարդում եմ չեմ հասկանում, որ Եհովան նշանակում է Երեմիա նշանակում է Եհովայի բարձրացվածը։ Ես չեմ հասկանում, Երեմիա պատկերացնում եմ մի հատ թրաշով, մուրուքով մարդ, որ մարգարե է եղել, նստե գրել է։ Բայց այտենց չի, սա հոգի է, մեր մեջ է։ Երեմիա նշանակում է Եհովայի բարձրացվածը։ Եհովան է բարձրացնում իրան։ Երբ որ այսօր դու լավ երգես, լավ քարոզես, լավ ինչ-որ մի հոտի կամ խմբակի ղեկավար լնես, առաջնորդ լնես, թեկուզ մանկականի, թեկուզ երիտասարդականի եւ այլ, եւ դու աչքին գնես, օրհնի Աստված քո գործը, դու երբեք քո վրա մի վերցրա։ Ասա Եհովան է բարձրացնում ինձի։ Կողքից կասեն, տես արեն աղբերը, տես ինչ ջանք անեմ, տես ոնց առաջ գնաց։ Դու ասա ոչ, Եհովան է բարձրացնում, ես չեմ անում։
Այս հիմքի վրա, այս մարգարեների հիմքի վրա, որի անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է։ Եզեկիել Աստծո զորությունը, ինչ որ կարդաց դու Աստծո զորությունը, դու իմացի որ Աստծո զորությունն է դա։ Դու չես քո զորությունը չի, աղոթք ես անում մեկը բժշկում է, դու չես Աստծո զորությունն է, որ բժշկում է։ Դանիել նշանակում է իմ դատավորս Աստված է։ Ինչ իրավիճակ որ կլինի սիրելի քուրս եւ եղբայրս, Աստվածաշնչի մեջ կարդալուց թե քո կյանքի առօրյա կյանքի մեջ օգտագործելուց։ Ինչ որ պահ կլինի, ամեն դատաստան հանձնա Տիրոջ է։ Դավիթի մասին մի քիչ խոսացինք, մի քիչ առաջ։ Սավուղի դատաստանը հանձնեց Տիրոջը։ Դու են այսօր եթե մի պահ առնեմ, քեզ ուզում են դատապարտեն, քեզ ուզում են գցեն առյուծների գուբը, քեզ ուզում են կրակով հնոցի մեջ գցեն։ Դու ասա իմ դատավորս Աստված է։ Իմ դատավորս Աստված է։ Ես մարդկանց պետք է հաճելի լինեմ։ Ես բարի գործ եմ անում։ Իսկ բարի գործից համար իմ վրա ծիծաղում են, հալածում են, անարգում են ինձ։ Իմ դատավորս Աստված է։ Երբեք մի նեղացի քո վրա ծիծաղողից, երբեք մի նեղացի այն մարդուց, որ քո վրա ծիծաղում է, արժույցի պես կարծես թե հոգևոր քո ներսը արժույցների գուբի մեջ ես կարծես։ Հեսա կատաղեն, հեսա կուտեն քեզ։ Հոգևոր իմաստով հասկացեք, այն ժամանակ դու նորից դատավորությունը դու հանձնա ասում։ Ովս է, Աստված կօգնի, կազատի։ Եհովան կօգնե կազատե։ Ինչ իրավիճակի մեջ, նեղության մեջ կնես, թեկուզ ասենք պարկ էլ կունենաս, կյանքը ստացվում է, պատահում է ամեքիս հետ։ Չկա մի հոգի, որ պարկ արածած չլինի իր կյանքի մեջ։ Եթե պարքեր ես անում, եթե ասենք մի իրավիճակի մեջ հիվանդ ես, մի իրավիճակի մեջ նեղված ես, հույսը դիր Աստծո վրա։ Եհովան կօգնի, Եհովան կազատի։ Այս հիմքի վրա կառուցեք ու կարդացեք ձեր Աստվածաշունչը, ոչ թե հիասթափել, որ Աստված կար, վախեմ ես վիճակի մեջ, կամ կողքից ինչ որ մեկն ասի, բա ուր է քո Աստվածը, ես այդ վիճակի մեջ դու էլ ընդունես իր ասած խոսքն ու կոտրվես մի անգամից, գայթակղվես մի անգամից, ոչ սիրելի քուրս եղբայրս։ Այս հիմքի վրա, մարգարեների եւ առաքյաների հիմքի վրա ավետարանին։ Ամոս, բեր կրող, ուժեղ, դու ուրիշի բերը կրի, մի ձանձրացի երբեք քո եղբոր գործած մեղքերից կամ սխալներից։ Իրա բերը միշտ կրի, Պողոս առաքյալն ասեց, ծննդկանի ցավ եմ քաշում ձեր համար։ Ուժեղ էլի միշտ մի թուլացի։ Ամոս նշանակում է բեր կրող, ուժեղ։ Աբդիա, Եհովայի ծառան։ Ինչ որ կանես ասա, ես Եհովայի ծառան եմ, անպիտան ծառան եմ։ Էսի իմ պարտականությունն է, պետք է անեմ։ Պետք է անեմ, Աստված տվել է այս խոսքը, ես չեմ կարա չքարոզեմ։ Աստված տվել է այս շնորհքը, որ աղոթեմ բժշկվեն, ես չեմ կարա չաղոթեմ։ Ես իր ծառան եմ, ինքը տվել է ձրի, ես ձրի պետք է տամ մարդկանց։ Այս հիմքի վրա ավետարան Աստվածաշունչը։ Միքիա, ով Եհովայի նման է։ Սա գոհությունն է, Միքիա, ով է Եհովայի նման։ Ամեն իրավիճակի մեջ փառքը Եհովային։ Եհովայի նմանը չկա։ Ով է Եհովայի նման։ Ով արեց այս արեց ամեն ինչը։ Ով է մեզ կյանք տալի։ Ով է մեզ ղեկավարը։ Ով է մեզ փրկելու։ Ով կարա իր որդուն ին փրկության համար զոհեր։ Ով է Եհովայի նման։ Հասկանում եք, այս գոհությունը մեր միջից անդադ պետք է լինի ու ուղղված այդ գոհությունը Եհովային։ Նաում, մխիթարություն, պետք է անպայման մխիթարվենք ու մխիթարենք մարդկանց։ Ամբակում, ողջագուրել, պետք է ողջագուրենք անընդհատ, ողջագուրվենք ու ողջագուրենք մարդկանց։ Աստվածաշունչը կարդալուց պետք է ողջագուրվենք, մխիթարվենք անընդհատ։ Ոչ թե վայ մեղ գործեցի, ես Աստված կսպանի, հեսա կխփի Աստված ինձի, ոչ, պետք է ողջագուրվեմ, որ ես չէի Ադամներ մեղ գործեց։ Ես այդ մեղքը ատում եմ, չեմ սիրեմ։ Որտեղուց գործեց, ես ով էր գործեց։ Իմ միջի մեղքը Պողոս առաքյալն ասում է։ Ինչ խղճալի մարդ եմ։ Իմ միջի մեղքն է Հիսուս Քրիստոսով, որ այդ մեղքին պետք է սպանեմ։ Ու ես ձերս չեմ դնում մայրիկին ու հետ նայեմ այդ մեղքին անդադ առաջ։ Ողջագուրվենք, ես պետք է մխիթարվենք։ Սոփոնյա նշանակում է Եհովան կպահե, կծածկե։ Ամեն իրավիճակի մեջ, երբ որ մեղք կա, փորձության իրավիճակ է գալի, դու հույսով ու հավատքով հիմնվի այս մարգարեության խոսքի վրա, որ Աստված կպահի, Աստված կծածկի, Աստված կառաջնորդի։ Անգե, տոնախմբություն, խնջույք, քո ամեն մի կարդացածը, քո ամեն մի օրը տոնախմբություն ու խնջույք պետք է լինի։ Քո ամեն իրավիճակը, քո կնոջ հետ, քո երեխեքի հետ, քո ընտանիքի անդամների, քո բարեկամների, հարևանների, քո եղբոր, եկեղեցու հետ մի կորցրա այդ շանսը։ Երբեք մի կորցրա այդ շանսը։ Քեզ Աստված տվել է տոնախմբություն, որ անես, ամենք հետ շփվելուց տոնախմբություն, խնջույք ուրախանաս։ Բայց մենք այսօր ընտրում ենք հակառակ այն մյուս ճանապարհը։ Սխալ արիր դու, տես չի սենց է, տոնախմբությունը փոխում ենք, չգիտես վեճի ու կռվի։
Այդ հիմքի վրա պետք չի կարդալը, սիրելի քորից եւ եղբայրս, Աստվածաշունչը մարգարեների հիմքի վրա պետք է լինի ու Հիսուս Քրիստոսն անկյունագլուխ։ Այսինքն տոնախմբություն, ուրախություն պետք է լինի ամեն րոպե։ Զաքարիա Եհովան կհիշե, ամեն մեր գործը չպետք է ասենք, բախի է Աստված չի լսում իմ աղոթքը, բախի են չի անում, Աստված հիշում է։ Աստված երբեք չի մոռանում, մարդ չի որ մոռանա։ Աստված միշտ հիշում է եւ Աստված միշտ անելու է քո արած գործը հատուցանելու է եւ ստե երկրի վրա եւ երկնքում։ Մաղաքիա Եհովայի դեսպանն է թարգմանվում։ Դու պետք է դնես Եհովայի դեսպանը, Եհովայի խոսքը պետք է տանես մարդկանց։ Դու պետք է չասես, դու մեկ կործեցիր ուրեմն դժողքի մեջ, ես հիշում եմ մի հատ եղբայր կար նորեի հավատքի մեջ, մի ուրիշ եղբոր հետ ինքը վիճում էր, իր հետ յոլա չէին հետում, չգիտեմ ինչի համար, ես նորեի հավատքի մեջ ինձ զարմանալու էր։ Մի խոսքով ինչ որ ընտանեկան չգիտեմ ինչ կար իրանց մեծ տարիքով եղբայրներ էր, իրար հետ վիճում էին, մեկ էլ մյուս եղբայրը սենց արեց, այս մյուս եղբայրը ում հետ որ վիճում էր, ոնց ես վառվելու կրակի մեջ է դժողքում, ոնց ես վառվելու, ես պատկերացնում եմ արդեն, դեմ դիմաց ես կանգնած, այն էլ դու ես վառվելու, դու հասկացեք, սա տոնախմբություն չի, սա ուրիշ ավետարան է, սա ուրիշ Քրիստոս է, սա ուրիշ վարդապետություն է, տոնախմբություն պետք է լինի, պետք է ներեք, զիջեք, անընդհատ իրար տոնախմբություն, ուրախություն ու ցնծություն։ Այն մարդը, որ իրան տվել են գնդակահարություն կամ ցմա բանդարկություն ու հանգարց դատավորը գալի ասում է գիտես ինչ դու ազատ ես զարմանում ես սկզբից ոնց բահա ինչ որ մեկը այսքան փողա մուծե քո համար ինչ որ փրկագին է վճարը քեզ դու ազատ ես հասկացեք սիրելիներ միլիոններ է վճարը իմ համար միլիարդներ ես չունեմ իրան վերադարձնելու այդ մարդուն եթե չունեմ վերադարձնելու ինչ պետք է անեմ իրան Սենց չգիտեմ ինչ պետք է անեմ, որ ես իրա շնորհակալությունն ասեմ իրան։ Իրա արածի դիմաց գոյնե ինչ որ մի բան անեմ։ Եթե ոչ մի բան չունեմ անելու պետք է ծառայեմ իրան։ Վազեմ ասեմ ինչ անեմ։ Հենց ուզենա ջուր խմի ուզենա բաժակը վերցնի, պետք է բաժակը վերցնեմ, վերցրու։ Պետք է անեմ ամեն ինչ ինքը փրկել է ինձի։ Այսօր դու գիտակցում ես որ Հիսուսը փրկել է քեզի։ Ուր ես եղբորդ ասեմ կրակի մեջ պետք է տանջվես։ Հիսուսն է կերա փրկելու թե կործանելու կրակի մեջ գցելու։ Եկեք սերտենք Աստվածաշունչը, գլխին գնենք, որ դա մեր միջի սատանեն է 666-ն է խոսում, ոչ թե Քրիստոսը փրկության խոսքը, ուրիշ Հիսուսը է խոսը, ուրիշ Հիսուսը մի ընդունեք ասեց, այս հիմքի վրա, այս Աստվածաշնչյան մարգարեների հիմքի վրա պետք է կառուցվի մեր հավատքը, Մատթեոս, Ասո պատկերը, պարգևը, Մարկոս, նշանակում է փայլող, Ղուկաս, լույս տվող, Հովանես, Ասո շնորհքը, այս 4 ավետարանիչները, որը նաև մարգարեներու առաքյալներ են, Քրիստոսի կողմից ընտրված։ Տեսեք, մենք պետքա ինչ լինի Ասո պարգևը ընդունենք։ Ընդունենք, որ դա Ասո պարգևն է, ես չեմ։ Մենք պետքա փայլենք մարդկանց առաջին, մենք պետքա լույս տանք մարդկանց առաջին, մենք պետքա ապաշխարության շնորհներ ցույց տանք մարդկանց առաջին։ Պապիրոսը բերանից խմած կամ հայոյելով, ես չեմ կարող քարոզեմ Աստվածաշունչը։ Այս հիմքի վրա մարդկա կռվում, վիճում է, բաժանում է եկեղեցին, բա գրված է հենա, բաժանվեցին, առաքյալներն էլ բաժանվեցին, սա ուրիշ Հիսուս է, բաժանությունը չարից է, ես կարամ բաժանվեմ իմ միջի չարից, իմ միջի մեղքից, ոչ թե այն եղբորից, որ Հիսուսը համ իր համար է խաչվել, համ իր համար, ես առհամար եմ իր խաչվելը, իսկ իմ խաչվելը բարձր գնահատեմ ու կռվեմ իր հետ, եկեք հասուն մարդկանց պես, ոչ թե կաթնակերների պես, սերտենք ես Աստվածաշունչը, սա հիմք է սիրելի քուրիս եւ եղբայրս, Հակոբոս, նորից առաքյալ, խափող, ապաշխարություն է նշանակում, այսինքն մարմնի տեղը գրավել, մարմնից անցում դեպի հոգու, ապաշխարություն, մենք պետք է ապաշխարենք, Պետրոս նշանակում է վեմ, Աստվածաշնչի ամեն մի խոսքը իմ համար պետք է լինի ժայռ, վեմ, հաստատուն, չտարու բերվեմ ես, վայ, Բայց մարդիկ սենց են ասում, վայ, բայնի ասում է, Հիսուսն Աստված չի, վայ, դու պետք է իմանաս կոնկրետ, Հիսուսն Աստված է, թե Աստված չի։ Իմ բերանից դուրս եկած խոսքը ես եմ դա։ Իմ բերանից դուրս եկած խոսքի համար ես եմ պատասխան տալի։ Իմ բերանից դուրս եկած խոսքը, սիրելի քուրս եւ եղբայրս, իմ որդին է, ես եմ, մի մարմին եմ ես իր հետ, մեկ եմ ես իր հետ։ Որը Քրիստոսն ու Եհովա Աստվածն են, Եհովա Աստծու բերանից դուրս եկած խոսքն է։ Ես եթե մի բան ասել եմ, ասում եմ, այս բանը սենց արեք։
Իմ ասած այդ խոսքի հիման վրա կատարվում է դա, եթե ես ասենք զավոդի տերն է, եւ աշխատողներից մի հրաման եմ տալի, այս դուրս եկած բերանիցս խոսքը հրամանը իրանք կատարում են, ոչ թե խոսքին իրանք չեն կարա մերժեն չկատարեն, որտեղ այդ խոսքը ես եմ ասել իրանք, այդ խոսքը իմն է, ես եմ, իմ հետ մի մարմին է այդ խոսքը։ Մենք սես պետք է հասկանանք Հիսուսին, ոմանք 2-3 գլխանի Աստված են սարքում, էսի Հիսուսն է, ոչ, Աստված մի հատ է, մի հատ է, Եհովան մեկ է, ուրիշ Աստված չկա, Եհովայի այս ձեռը, Եհովայի ձեռն է, այս ձեռն էլ է կոչում ասու ձեռ Աստված, խոսքն էլ է ասու Աստված, գործողություններ, Սուրբ Հոգին էլ է Աստված, իմն է, բայց ես մի հատ եմ, մեկ եմ։ Եթե դες մասերի բաժանենք, հենց իմ մարմինը հարյուրատական աշկ, քիթ, բերան, մաս, ձեռ, ոտ եւ այլ շատ բաներ ունի, բայց ես բոլորը միասին մարդ եմ, ես եմ։ Եթե այս ձեռով ես մարդու հարված եմ, այս ձեռից փոխարեն ամբողջ իմ մարմինն են տանելու դատարան։ Պատասխանատալու ամբողջ իմ մարմինը։ Ձեռից չեն կտրելու կամ ծեծելու կամ չգիտես ինչ անելու, որ պատժեն։ Հասկացեք, սիրելի քուրիս եւ եղբայրս, ուրիշ Հիսուս չկա։ Մի հատ է հոր բերանից դուրս եկած խոսքը։ Եղիա Եհովան իմ Աստվածն է, Անդրեաս նշանակում է քաջ։ Սա էլ է պարզ, որ ամեն իրավիճակի մեջ մենք պետք է լինենք քաջ։ Տեսեք, սերտելը, սիրելի քուրիս եւ եղբայրս, սերտողությունը նշանակում է, նորից եմ կրկնում, ամեն բան իմանալ, ամեն մանրունք իմանալ, հասկանալ։ Հասկանալու ճանաչել։ Մենք Աստվածաշունչը, որը Քրիստոսի մարմինն է, պետք է հասկանանք ու ճանաչենք։ Հոր բերանից դուրս եկած խոսքը ես պետք է հասկանամ, որ կատարեմ։ Եթե ես չհասկանամ, ո՞նց կկատարեմ։ Եթե ես հասկանում եմ հոր բերանից դուրս եկած խոսքը, որ Աստված եգիպտացիներին Կարմիր ծովի մեջ կործանեց, Իսրայելին ցամաքով հանեց, եգիպտացիներին բոլորին սպանեց, կործանեց, դες ես տենց հասկանամ, ասում, պատկերացնեմ մի հատ չար մարդ, որ վրեժ լուծեց, սպանեց, իր ստեղծած մարդուն սպանեց ինքը։ Դուք ասես, իհարկե, մեղավոր էին, մեղք էին գործել, ասուն հակառակվեցին, այսօր դու ինչքան ես մեղավոր, այսօր դու ինչքան ես հակառակվի ասուն, այսօր դու ինչքան մեղքեր ունես։ Դե սպասի, որ Աստված քեզ էլ է կործանելու։ Եթե ոչ, ուրեմն իրանց էլ չի կործանել։ Եգիպտոսը քո մարմնի հարստահարումն է, քո մեջ քո հարստահարումին, որ քեզ հարստահարում է, քեզ ասում է գնա քնի ինչ պաշտանում, քեզ գործի ես։ Հարստահարում է քեզի, քո մարմինն է, այդ ասում է գնա քնի հանգստացի։ Գնա ես արային արա, մի խոսքով են բաները, որ ասու հաճելի չի, ասուն հաճելի չի։ Սա է Եգիպտոսը, որ Աստված ջրի մեջ խորտակում է, կործանում է, խեղդում է, ջուրն էլ ասու խոսքն է։ Ասու խոսքով այդ մարմնից հարստահարում մեռնում։ Այսինքն ես ասում եմ, ոչ մի քնել, ոչ մի ինչ գնովել ուզմալի ես պետք է գնամ պաշտամունքի։ Պետք է գնամ ես եղբորը քարոզեմ։ Ես եղբորը հիվանդ է, պետք է գնամ տեսակցության։ Եվ այս մարմնից հարստահարումին ասու խոսքով խեղդում եմ ես, սպանում եմ այդ ջրի մեջ, ծովի մեջ։ Ահա փրկության Աստված, ահա սիրո Աստվածը, ահա հայտնությունը, Քրիստոսի հայտնությունը, որը Աստվածաշնչի հայտնությունն է։ Սա է սերտողությունը, սա է ճիշտ ճանաչել ասուն, սա է ճիշտ ճանապարհով գնալը։ Ուրիշ ավետարան չկա, Քրիստոսի հայտնությունն է։ Գրված է Գաղատացիների 1:11-12-ում։ Տեսեք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, օրինաց երկրորդ օրինաց գրքի մեջ Աստված ասում է Իսրայելի ժողովրդին. ահա ձեր առաջը դրեցի երկու ճանապարհ։ Երկու ճանապարհ, օրհնության եւ անեծքի ճանապարհը, մահվան եւ կյանքի ճանապարհը։ Մեր կյանքի մեջ, ապրած մեր կյանքի մեջ, թեկուզ անհավատ մարդիկ, այս աշխարհի մարդիկ, ամեն մի մարդու ապրած կյանքի մեջ երկու ճանապարհ կա. օրհնության, անեծքի ճանապարհը։ Օրհնության անեծքի ճանապարհը աշխարհի մարդիկ չեն հասկանում, որ իրանց օգուտա այն ճանապարհն են ընտրեն։ Կարող է իրանք չար անեծքի ճանապարհ ընտրեն, բայց դրա մեջ շահ ունենան։ Նրանք չեն հասկանում, բայց հոգևորները մենք հասկանում ենք։ Մենք լավ հասկանում ենք, սիրելի քուրս եւ եղբայրս, որ երբ որ ես քուրս կամ եղբայրս մի հատ կոպիտ բան ասեց ինձի, երբ որ ես կոպիտ պատասխանեմ, դա մահվան ճանապարհն է։ Երբ որ ես լռեմ իր համար աղոթ կանեմ, դա կյանքի ճանապարհն է։ Այս երկու ճանապարհը Աստված դրել է մեր մեջ։ Մի կորցրեք այս կյանքը։ Ձեր ընտանիքի մեջ երջանիկ ելեք, հաղթահարելով սպանեք մահվան ճանապարհին։
Կամաց, երբ որ մահացավ այդ երկրորդ ճանապարհը, մահի ճանապարհը, անեցքի ճանապարհը, երբ որ մահացավ, լռելու է, արդեն ոչ ոք քեզի չոր չի ասի, ոչ էլ կարիք կլինի, որ դու համբերես կամ բան անես, արդեն երջանկության, երկնքի արքայության մեջ կլնենք։ Իսկ մինչև երկնքի արքայությունը հասնելը ուժով պետք է մտնենք։ Պետք է սրանք պահենք այս կանոնները։ Իսկ այս կանոնները պահելու համար հասկացողություն է պետք, ճիշտ հասկացողություն է պետք, սերտել է պետք Աստվածաշունչը։ Եթե այս Աստվածաշունչը ճիշտ չհասկանամ, Աստված կրակի չսեց Եղիան, տես իրան ասեցին քաչալ Եղիային։ Այն երեխեքին 10 քանի հատ երեխեքին ասեց երկնքից կրակիչնի, չէ, անիծեց արջելավ 12 երեխեքին կերավ։ Բայ Եղիան ասում մարգարե էր։ Եղիան այդքան ինքը մարմնով երկինք գնաց, բայ Եղիան արեց, ես էլ սրան եմ անիծում, աղոտ պիտի չանեմ իր համար։ Ինքը չար մարդ է, տես ծիծաղաց մեր հավատի ժողովրդի վրա։ Աղոտ կանենք թող մեռնեն դժոխք կեթան չգիտեմ ինչ։ Սա գիտության գագաթնակետն է, սա ուրիշ Քրիստոս է, սա ուրիշ Հիսուս է, ուրիշ խոսք է։ Սա երկրորդ մահվան ճանապարհն է, սա փրկության ճանապարհը չի սիրելի քուրեր եւ եղբայրներ։ Ես ուզում եմ կարդալ մի հատ տեղ, տեսեք Աստվածաշնչից 69 Սաղմոսն եմ ուզում կարդամ, ու դուք հենց տեսեք, այն Դավիթը, որին Աստված այդքան սիրում էր, այն Դավիթը, որ մարգարե էր, Աստծո սրտի պես սիրտ ուներ, հենց տեսեք ինչ ա գրում։ Ես կարդամ մի քանի, թող ամբողջ Սաղմոսը չեմ կարդա, 69 Սաղմոսի 19-րդ խոսքից եկեք կարդանք։ Դու գիտես իմ նախատինքը եւ իմ ամոթը եւ իմ խայտարակությունը։ Իմ ամեն նեղացնողները քո առաջին են։ Նախատինքը կոտրեց իմ սիրտը եւ ես հիվանդ եղա։ Ցավակցության սпасեցի բաց չկար, մխիթարիչների բաց չեմ գտնում։ Եվ կերակուրիս մեջ թույն են դնում եւ ծարավությանս մեջ քացախ են խմեցնում ինձ։ Նրանց սեղանը իրենց առաջին որոգայ։ Տեսեք, ստեղից սկսում է անիծելը Դավիթը։ Բարից բուն իմաստով գրված է, շատերը վերցնելով այստեղ անիծում են մեկը մյուսին։ Նրանց սեղանը իրենց առաջին որոգայ եւ հաջողության տեղը վարն դառնա։ Նրանց աչքերը խավարվեն, որ չտեսնեն, եւ նրանց մեջքը միշտ դողացրու։ Թափի նրանց վրա քո զարհուրանքը եւ քո բարկության կրակը հասնե նրանց վրա։ Նրանց բնակարանը ավերակ լինի եւ նրանց տներումը բնակվող չլինի, որտեղ հալածում են նրան, որ դու զարկեցիր եւ քո խոցվածների ցավերի համար պատմություն են անում։ Մեղք դիր նրանց մեղքի վրա, որ քո արդարությանը չհասնեն։ Կենաց գրքիցը ջնջվեն նրանք եւ արդարների հետ չգրվեն։ Կենաց գրքիցը ջնջվեն նրանք։ Հասկանում եք, սա անեծք է, բարից բուն իմաստով գրված անեծք է Դավիթը գրել։ Բայց Աստված սիրեց իրան։ Ինչի համար, որտեղ Դավիթը հոգևոր էր խոսում։ Դավիթին շատ էր նեղում, լսեք ինձ էլ է նեղել, այս իրավիճակը սաղիս հետ էլ եղել է։ Չես ուզեցել մի բան անես։ Տենում ես, որ այն մարդն եկավ, հեսա չար մարդ է, հեսա նամյոկներով քեզ վիրավորելու է, ասում ես Տեր Աստված համբերություն լավ է, չեմ բան անի։ Համբերություն տուր ինձ, ես չեմ պատասխանի, ինչ էլ ասի, լուռ եմ մնալու։ Որ քո կամքը կատարեմ, Տեր, լուռ եմ մնալու, որտեղ տես քեզի հաճելի է, Տեր։ Սենց աղոթք ես անում քո մեջ, ու այս մարդը գալիս է, կանգնեմ դեմդ ու բոլորի առաջ ծիծաղում քո վրա, ձեռը առնեմ, ինչ որ կոպիտ կատակները անեմ, մի խոսքով անարգում քեզ։ Ու դու լռում ես ու չես կարում համբերես, հերիքա էլի դե ասում ես զզվցրիր էլի ինչ ես բան անեմ։ Դու մի հատ քեզի նայա, դու ես ու սկսում ես իր հետ անկախ քեզանից, բլավնի մտնում ես վեճի մեջ իր հետ։ Երբ որ գալիս ես տուն ծանրացած բեռը, այդ մեղքի բեռը ուսերիդ, սկսում ես նեղվելը, Տեր Աստված, խորտակա այդ իմ միջի հետ, այդ համբերություն իմ չերիք ես, այդ անհամբերությանը կործանա իմ միջից, որոգայթ տա իրանց, թող կյանքի գրքիցը ջնջվեն, իմ միջից դուրս գան։ Ես չեմ ուզում, որ իր այդ վիճվեի, բայց իրանք գցեցին ինձ մեղքի մեջ։ Ով գցեց իմ անհամբերությունը, իմ հպարտությունը, իմ տգիտությունը, իմ հոգու մեջ չլնելը, չմնալը։ Այս սրանց դեմ է Դավիթը խոսում, որ կործանա Աստված, վերասա Աստված իրանց։ Սա մենք պետք է գիտակցենք, սիրելի քուրես եւ եղբայրներ, սա պետք է սերտենք մենք, հասկանանք։ Այսօր նայում եմ ինտերնետով միշտ, ինչքան նայում եմ մեծ աստվածաբաններ, մեծ հովիվներ, աշխարհահռչակ, տելևիզորով, ինտերնետով, որ միշտ ելույթ են ունեն հազարավոր եկեղեցու անդամներ, եկեղեցիներ լիքը։ Ունեն իրանք լիքը նայողներ, ես նայում եմ ինչքան ու ինչքան մարդիկ,
Լսում եմ իրաց լրիվ մարմնավոր։ Լրիվ մարմնավոր, մեկը մեկին հարց է տալի։ Հիսուսն ասեց, այս հացը իմ մարմինն է, կերեք որ ապրեք, գինին իմ արյունն է, խմեք։ Հիմի իրոք հացը Հիսուսն էր, տենց հասկանան, այն մեկը դե գրված է տես, բա ոնց հասկանան։ Այն մեկը ես սենց ուղակի զարմացած եմ, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ես զարմացած եմ։ Դուք ասես ինչի համար ես զարմանում։ Տես Աստված ինչ հոտա տվե իրանց, ոնց են մեծանեն, ոնց են զարքանեն։ Այո, քրիստոնյաներն էլ են մեծանում։ Բուդդան էլ է շատ մեծացած, մուսուլմաններն են շատ մեծացած։ Ավելի շատ են քան թե դուք։ Լիքը կրոններ կան, որ սխալ են, Քրիստոսից դուրս են, ուրիշ Քրիստոս են քարոզում, բայց լիքն են աշխարհի երեսին սփռված են։ Սա չի նշանակում, սիրելի քուրիզեր, կապ չեմ ունենում ես իրանց հետ, չեմ կարողանում գտնել կոնտակտ, որ իրանց հետ խոսամ։ Մի անգամ գտա մեկին, Ամերիկայում էր ինքը, կակրած հայեր ուրախացա, ասի զանգե գրեմ, խոսանք իրար հետ, ու գրեցի ասի, ես ուզում եմ ձեր հետ խոսամ, շատ կարևոր է իմ խոսակցությունը ձեր հետ, խնդրում եմ մի մերժեք։ Ու վռռաց պատասխանն եկավ, բա ինչի մասին ես ուզում խոսաս։ Ասի Աստվածաշնչյան հայտնությունների մասին։ Վերջ, կտրվեց, ինչքան գրեցի դրանից հետո ոչ մի պատասխան։ Իրանց պետք չի ուրիշի պատասխան, իրանց հերիք է իրանցը։ Ինքը մտածեց ես ուզում եմ օգնություն տամ իրանց, չգիտեմ ինչ անեմ, վռռաց պատասխանեց։ Տեսա որ չի Աստվածաշնչից, չգիտեմ Սատանեն ինչ միտ տվեց իրանց ու կտրվեցին տենց։ Ու ես չգիտեմ խղճում եմ, ինչեւ մի աղոթք եմ անում ես իրանց համար։ Սիրելի քուրիս եւ եղբայրս։ Տեսեք, նաև Աստվածաշնչի սերտողության մեջ ես ուզում եմ որ բոլորս էլ իմանանք, բոլորս էլ հասկանանք մի բան, որ Աստվածաշնչի մեջ կգրվի, կկարդացվի մի բառ, մի միտք, մի ինչ-որ նախադասություն, բայց տարբեր մտքեր կունենան սրանք։ Օրինակ, տեսեք, ես մի քանի հատ օրինակներ եմ անել։ Օրինակ մահը։ Մահ բառը Աստվածաշնչի մեջ կարդում ենք, որ Դավիթը մահացավ, Սողոմոնը մահացավ, Աբրահամը մահացավ, Մովսեսը սարի վրա մահացավ, տարածվեց մեր մեջ։ Մահացավ, մենք հասկանում ենք, որ մարմինը թողեց, մարմինը լռեց, մարմինը դադարեց, մահացավ, Ֆիզիկական այսօր երկրի վրա կա մահ մի հասկացողություն, որ մարդը մահանում է։ Իսկ Աստվածաշնչի մեջ կա նաև երկրորդ մահ, որը մեղքի մահն է, որի բերանը հայհոյող էր, հիմա չի հայհոյում։ Բա ուր է այդ հայհոյությունը, իմ միջից որ դուրս էր գալի, մահացել է, լռել է, դադարել է, էլ չի խոսում, էլ չի հայհոյում։ Մեղքի մահ, որը Պողոս Առաքյալն ասում է, ես օրեկան մեռնում եմ։ Օրեկան ինքը չի կարա ֆիզիկապես մեռնի, այսինքն մեղքի համար է օրեկան մահանում ինքը։ Երկրորդ իմաստը մահի։ Իսկ երրորդ իմաստը մահի դա երկրորդ մահն է, որը հայտնության գրքի մեջ գրված է, որ երկրորդ մահը ընկավ կրակի լճի մեջ, Հավիտյանից տանջանքի մեջ։ Տեսեք, սա պետք է նորից մենք զանազանենք, չհասկանանք մահ մի իմաստով ու վերջ։ Որ շատերն ասում են, որտեղ է գրված, ուր է, հեսա գրված է, հա, սպանա դարած գետանք սպանենք։ Ոչ, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Ոչ։ Մենք պետք է հոգիով Քրիստոսի անկյունի գլուխը պետք է լինես ավետարանը։ Մարգարեների առաքյալների հիմքը պետք է լինես ավետարանը։ Սիրո հիմքի վրա մենք պետք է կարդանք ու հասկանանք ու գործենք։ Եթե սիրուց մի բան դուրս կլինի, թողեք, հարցրեք մեկ ուրիշին, աղոթք արեք, զանգեք։ Բացահայտեք դա, ոնց Աստված սերը, բա ինչի աստեղ սպանում սրան, ոնց սպանեց, ես ինչա նշանակում, ավելի լավ է դու դա բացահայտես քո մեջ, քան թե այդ գրով շարժվես ու գնաս դժոխք, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Գիրը սպանում է գրված Աստվածաշնչի մեջ։ Գիրը սպանում է հոգին է ապրեցնում, ինչի համար հոգիով չմտածենք, ինչի համար որտեղ է գրված, հա, տեղ է գրված, ուրեմն եկեք անենք, ինչի համար, ստեղ գրված է ճիշտ է, բայց դրա տակը կա Քրիստոսի հայտնությունը։ Պետք է Քրիստոսը հայտնվի, այդ գրածը պետք է բացահայտվի։ Մովսեսը գրեց ծննդոց առաջի գլխի մեջ, որ Աստված ասաց լույս լինի ու լույս եղավ։ Իսկ Պողոս Առաքյալը Կորինթացիների երկրորդ Կորինթացիների մեջ Քրիստոսի հայտնությունը ստացավ այդ մասին։ Ու ասեց, որ Աստված ասեց լույս լինի, Քրիստոսի գիտությունը մեր մեջ լուսավորեց։ Տեսեք ինչ հայտնություն։ Այդ հայտնությունն է կյանք տալի մեզի, ոչ թե այն հայտնությունը, որ Աստված ասեց լույս լինի ու լույս եղավ։ Լսեք, սիրելի քուրեր եւ եղբայրներ, մանկական մենք շատ ենք մտածում, ամեն մի հավատացյալ մանկամիտ է մտածում։ 6000 տարվա պատմությունն է Աստվածաշունչը, Ադամի եւ Եվայի, մոտավորապես տես են հաշվում։ Երկու
1000 տարի հետո ջրեղեղ եղավ, 2000 տարի հետո Քրիստոսը ծնվեց, հիմի 6000-ամյակն է, հեսա շուտով Տերը գալու է 7-ի մեջ ենք մտնելու, հանգստի մեջ։ Սաղ տենց են քարոզում, տենց են հասկանում։ Լավ, 6000 տարին հավիդենականության կողքը որ դնենք, ինչի է հավասար։ 6000 տարին մի վարկյան չի, մի վարկյան էլ չի, 0 է։ 6000 տարին հավիդենականության եթե ժամանակի մեջ դնենք 0-ի է հավասար։ 0.00001-ի հավասար չի, 0-ի, ոչինչի, 6000 տարին մի ակնթարթի պես անցավ։ Իսկ այդ 6000 տարուց առաջ Աստված չկար, գոյություն չուներ։ Քանի միլիարդավոր դարեր ախր սահման չկա, ժամանակ չկա, ինչքան առաջ Աստված կար, եղել է ու գործել է։ Դու հասկանում ես այդ մասին։ Իհարկե ոչ, մարդուն տրված չի դա հասկանալու։ Այսօր ուր ենք մենք կանգնել ասում 6000 տարի առաջ սենց արեց Աստված եւ այլ մարմնավոր ինքնահնար կրոնքների հետևից են գնում։ Սիրելի քուրիս եւ եղբայրս, որը պետք չի, եկեք հասուն ձևով մտածենք։ Եվ հիմի վերացավ, աշխարհը պետքա կործանի ու բادرանից հետո, հա, երկնքում են ապրում, այսինքն իմ արտը, որ այսօր ես ծորեն եմ ցանում, մի տարի ցանեցի, 6 տարի ցանեցի, լավ, դրանից հետո գցվում եմ արտս, էլ չեմ ցանում, հա, կլինի տենց։ Ես 100 տարի կյանք ունեմ երկրի վրա, 80 տարի պետք է ապրեմ։ 80 տարի իմ արտը թողեմ պարապ։ Աստված հավիտյան ապրում է, հավիտյան թողի պարապ, դադարք իր գործը։ Դա մեր խելքի բանը չի, նորից եմ ասում, մեզ տրված բաների հետևից չգնենք ու չմտածենք։ 6000 տարի առաջ եղավ, այն ժամանակ սենց եղավ, այն ժամանակը նենց է, այսօր այդ 6000 տարին դու տեղավորա քո մեջ։ Դու տեղավորա քո մեջ ու ապրի ու փրկվի։ Փրկությունից հետո կմտնես հավիդենականություն, այնտեղ ինչքան որ հիմա ես հասկանում, այնտեղ հավիդենականության մեջ ավելի շատ կհասկանաս։ Եվ ամեն փուլերի մեջ այնտեղ փառքից փառք, ավելի շատ կհասկանաս, ավելի շատ կտենաս, ավելի շատ կուրախանաս, ավելի ու այդ ավելին վերջ չկա, հավիտյանա վերջ չկա։ Տեզերքը չունի վերջ, իրենն է։ Սա թող ուրախացնի մեզի, սա թող ձգի մեզի, որ մենք մտնենք այդ հավիտենականությունը, սա թող մեզ հիասթափեցնի ու զզվեցնի մեղքից, չարից այս երկրի վրայի, այս հասկացողությունը։ Հարուստ բառը կա երկու իմաստի հարուստ, մեկ ֆիզիկական փողի, մեկ էլ հոգևոր հարստության մասին, մեկ էլ հոգևոր, տեսեք Հակոբոս 2-ի մեջ գրված է, երկրորդ գլուխ 5-րդ խոսքի մեջ, չէ որ Աստված ընտրեց այս աշխարհի աղքատներին, որ հարուստ են հավատքով։ Տեսեք հարուստ, հավատքով հարուստ, մեկը կա ինձ ասի հավատքով հարուստ ես կամ բանես, մի տեսակ կարծես ներսի կյանք հա դա, չէ։ Դա կարան շատ քչերն ասեն, շատ մարդիկ չեն կարող ասեն, բայց Աստվածաշնչի մեջ երբ որ հանդիպեք, երկու իմաստներ անպայման պետք է ամենը իր տեղը դնեք։ Եթե իր տեղը չդրեցիք, կարդացիք հարուստ, ասում այս աշխարհի հարուստները չէ որ հարստահարեցին ձեզ, Հակոբոսի մեջ ասում, բայց Դավիթը հարուստ էր, ոչ մեկին չհարստահարեց։ Եթե այս աշխարհի հարուստներն են հարստահարում, հարստությունից հեռու փախեք, հարստությունը անարգում Աստված չի ընդունում, իր ընտրյալները բոլորն էլ հարուստներ էին։ Հոբից սկսած թագավորները, բոլոր իր ընտրյալները, Աբրահամը, Իսահակը, Հակոբը եւ այլը, շատ հարուստ էին իրանք իրեններ։ Ուրեմն այս հարստության մասին չի խոսում Աստված։ Ներսի հարստությունն է կարևոր, դրսի հարստությունը կարում ես ունեցի, չես կարում ունենաս, օգնա չունեցողին, հավասարվի չունեցողի հետ, գոհացի չունեցածիդ մեջ։ Տեսեք, նաև հաց բառը ունի իր միտքը, իր մի քանի մտքերն ունի, հաց, կերակուրա նշանակում ուտելու հաց, ցորենի հաց, իսկ երկրորդ իմաստը Հիսուս Քրիստոսն է, Քրիստոսն ասեց ես եմ երկնքից իջած հացը, ես եմ հացը, բայց Քրիստոսը հաց չէր, Քրիստոսը հաց էր հոգևոր կերակուր էր, հոգևոր հաց էր ինքը իմ հոգու համար, բայց ֆիզիկական հաց էլ կար գոյություն ուներ, հացով միայն չի որ մարդը կապրի, այլ Աստծո խոսքով, այսինքն հոգին կապրի Աստծո խոսքով, հացով մարմինն է ապրում, բայց հոգին Աստծո խոսքով ապրում։ Այն հացը, որ բազմացրեց 5000 հոգու տվեց, նորից դու կարաս ոչ թե հեքիաթ առասպել ձևով կարդաս,
որ սենց արեց ձեռներն ու բազմացավ հացը։ Այլ որ խոսքը, մի խոսքը բազմացրեց, կերակրեց 5000 հոգու։ Դաժե այնքան կերակրեց, որ այդ խոսքից ավելացավ էլ շատերը լսողներից շատ բան չհասկացան, չկերան էդի, բայց կերան այնքան, որ կշտացան։ Մենք ասում ենք սիրեք մեկը մյուսի, սիրա եղբորը։ Սա խոսք է մի հատ, հացա որ տալիս ենք դիմացինին։ Բայց երբ որ այդ հացը բազմացնում ես, սերը ինչ է նշանակում։ Կորինթացիների 13-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը բազմացրեց այդ հացը։ Սերը համբերողա, սերը զեջողա, սերը ներողա, սերը երկայնամիտա, սերը չի բարկանեմ, չի գրգռեմ եւ այլը բազմացրեց սերը։ Այս հացը բազմացրեց, որ կերանք մենք։ Կարելի է այս մտքով հասկանալ, հոգի է։ Հիսուսն ասում է այն խոսքերը, որ ձեր հետ խոսեցի, հոգի ու կյանք են։ Իսկ մենք այսօր կարդում ենք մարմին ու տեսանելի երևույթ ու նայնություն, ոչնչություն։ Սերտենք մենք հոգով։ Սերտողությունը պետք է հոգևոր կարդալ։ Եթե մարմնավոր կարդացինք, լիքը հակասություններ, լիքը Աստծուն հակառակ բաների կհանդիպենք ու էդի ծածուկ մեր մեջ գայթակղություն կբերի։ Մենք չենք էլ զգացքի։ Ուղղակի ժամանակի ընթացքում կտենանք, որ չենք ուզում կարդանք Աստվածաշունչը, մեկ պաշտամունքը, չենք ուզում եթանք այ մարդը, էսի ավելի պաշտամունքը միշտ կետ, մի շաբաթ կեթանք, լավ։ Այսօր ստեթանք կամաց կտենաս, որ արդեն Աստվածանից բան է։ Ինչի համար, որովհետև չես կարում հասկանաս Աստծո խոսքը։ Իսկ եթե կարենաս հասկանաս, Հիսուսն ասում է երանի նրանով սոված ու ծարավ Աստծո խոսքին։ Ծարավ մարդը, եթե դու ծարավ ես աշկիդ բան կերևա, մենակ ջուր ես ուզում տենաս ու խմես։ Եթե դու սոված ես արդեն ուժից ընկնում ես, ուրիշ բան մտքիդ կգա մտքիդ մի բան, որ այս մեկը հացած ախում $1000 արա 30 կոպեկանոց հացը։ Կերես $1000 աշկիդ կերևա, կտաս մենակ եթե առնես ուտես, թե չմեռնում ես։ Դրա համար Հիսուսն այց երանի, որ սոված ու ծարավ են Աստծո խոսքին։ Բայց մենք արի ուտես, ոչ ուզում ենք Աստծո խոսքը լսենք, ոչ սոված ենք, ոչ ծարավ ենք։ Կերեք, շտացել ենք, հոլ մատ էլ թակավորում ենք։ Պողոս առաքյալն ասում է երանի թե թակավոր էիք։ Ու Սոդոմ Գոմորի մեղքն էլ հենց էդ էր, հացի կշտությունը, անոք հանգստությունը։ Յանում կերած, կշտացած եմ, ամեն բան գիտեմ, էդ ով է, որ ինձի բան ասի, ինձի պետք է քո աստվածաշնչյան հայտնությունները։ Ես եկեղեցի ունեմ, խոսում ենք հերիքա, դու պետք է սովորցնես մեզի, ու ոչ գրեց, ոչ բան արեց, հացի կշտություն ասասիրելներ։ Սեր հասկացողությունը, մենք պետք է հասկանանք, սերը մի քանի իմաստ ունի։ Սեր կա կնոջ հանդեպ, ընտանիքի հանդեպ, սեր կա ընկերության սեր, նվիրվածություն, սեր մոդայի հանդեպ, սեր մեքենայի հանդեպ, սեր Աստծո հանդեպ, սեր արդարության, սեր անարդարության վրա։ Ես մարդ գիտեմ անիրավություն անում ու ուրախանում է դրա համար, դրա վրա։ Ես մի օր մի գիրք կարդացի, սիրելի քուրեր եւ եղբայրներ, մի չար մարդ իրան գերոջ հետ շուկայի միջով անցնում է, տենմա մի հոգի մուրասկան ձեռը մեկնած փողա խնդրեմ ու ինքը հանում մի հատ ոսկի է տալիս նրան։ Շատ թանկարժեք ոսկի։ Այս մուրասկանին։ Ես ընկերս հարմանում է կողքից, ասում է դու այդ ոսկի զոհաբերեցիր էլի այդ ոսկին, այդ մուրասկանին, մեկ է այս մարդը ծիծաղալով ասում է ֆարշ է այդ ոսկին։ Հեսա ինքը կեթա որ խուրդի մաների այդ ոսկին եւ ընդ կտենան որ ֆարշա ու իրան կբռնեն 6 տարի կնստեցնեն բերդ, ասում ու հրճվում է։ Պատկերացրեք այս տիպի մարդիկ։ Պատկերացրեք այս տիպի մարդիկ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Այդ տիպի մարդը նա իր հոգին ծախել է սատանային։ Նա արդարությունը չի սիրում։ Նա չարության վրա է ուրախանում ու խնդում։ Դրա համար մենք պետք է ընտրենք արդարությունը, սեր, հասկանանք աստվածային սեր, վերջ։ Այն աստվածային սերը նա է, որ իր ամենաթանկարժեք երեխուն զոհաբերում է ուրիշի համար։ Զոհաբերում է ուրիշին, որ իրան էլ երեխա ունենա, որ շատացնի իր երեխեքին։ Այսպիսի սեր ունենանք մենք։ Իսկ դու քո մի կոպեկը կզոհաբերես այն աղքատի սովածի համար, որ չունի մի բան, դու տենում ես չունի, բայց քոնը ավել է։ Կանես, ուրեմն դու ճիշտ սիրո մեջ ես։ Քո երկու հատ ռուբաշկա ունես, մեկը տենում ես այն մեկը չունի, ճղված է կամ չի կարում առի։ Այս երկուսից մեկը կամ երկու հատ չի այսօր փարկասու, սաղս էլ ամենակիչը մի 10 հատ ամեն մարդ էլ ունի տունը իր։ Մեկը չես տա իրան։ Եթե չես տալիս ասկում ես իրանից ուրիշ Հիսուս ես ընտրել ուրեմն։ Ուրեմն դու չարությանն ես ընտրել, դու արդարությունը չես սիրում ուրեմն։ Քննի քո մեջ, տես հավատքի մեջ ես, թե չէ։ Եթե տալիս ես,
եթե տալիս ես, ուրեմն տիրոջն ես ընտրել, ճիշտ սերն ես ընտրել։ Ճիշտ սերը։ Տեսեք, կին հասկացողությունը, էլի կան տարբեր կին հասկացողություններ։ Կա Աստվածաշնչի մեջ կին չար, կա կին բարի։ Կին նշանակում է հոգևոր խորհրդով ունի իր մեկնությունը, որը նշանակում է ցանկություն։ Ամեն մարդ մեր մեջ ունեն ցանկություններ։ Իմ մեջ կա ցանկություն հարստանալու կամ խաբելու, լավ։ Ցանկություն կա խաբելու, ես մարդուն խաբեմ կամ այդմ գործի գողանամ, մի բան գողանամ, ամեն գործի հետ հալուց ինչ-որ մի բան, մի հատ շուռուփ գցում եմ ջեբս բերում եմ, մի հատ լամպուշկա գցում եմ ջեբս բերում եմ տուն։ Սեր ունեմ այդ ցանկություն ունեմ իմ մեջ այդ գողության, ցանկանում եմ, որ պետությունը մեկա լիքը ունի կամ հարուստ մարդը լիքը ունի բերեմ։ Տեսեք, կա կին չար, Աստվածաշնչի մեջ կա Հեզաբելը, չար կիններ, որը ակաբը նորմալ մարդ է, Աստծո առաջին աստվածաբան մարդ է, բայց իր կնոջ պատճառով ինքը անդադ մեղքեր էր գործում, իր ցանկության պատճառով անդադ մեղքեր էր գործում։ Այսօր մենք սիրում ենք Աստծուն, ակաբն ենք մենք, սիրում ենք Աստծուն, ուզում ենք պաշտենք Աստծուն, բայց մեր ցանկությունը երբեմն եկել Աստծուն հակառակ լիքը բաներ անում։ Դա Հեզաբելն է, որը նշանակում է անբնակ։ Իմ ցանկությունը պետք է ունենա բնակություն ու իմ ցանկությունը պետք է լինի Սարան, պետք է լինի Ռեբեկան, պետք է լինի Ռաքելը։ Աստվածաշնչյան բարի կանայք են սրանք, որոնք ունեն իրենց թարգմանությունները։ Ռեբեկա նշանակում է մարգարեություն, Ռաքել նշանակում է գառնուկ, Սարա նշանակում է տիկին, իշխանուհի, իմ ցանկությունը պետք է հնազանդվի իմ մտքին։ Սա նաև Աստվածաշնչյան կինն է։ Կին կա բարի, կին կա չար, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մենք պետք է Աստվածաշնչի մեջ հանդիպելուց տեսնենք, երբ որ այն կինը մի չար բան արեց, այս մյուս կինը բարի բան արեց։ Սրանց անուններն են, սրանց գործողություններն են տարբեր, աստվածային սատանայական կամ սատանի։ Մենք մենակ sense կանանց տարբերենք, այլապես չենք տարբերենք, ասենք ակաբը ինչ ճեղտոտ կնիկ ուներ, վա, տենց էլա, ոչ։ Այսօր այդ ճեղտոտ կինը մեր մեջ էլ է գործում, մեր մեջ էլ կա։ Հեզաբել անբնակը մեր մեջ էլ կա։ Այսօր այն կինը, որը ցանկություններով լիքն է իմ մեջ, այն առակացի մեջ, որ ասում է աշկը դուրսն է, այդ կինը բոլորիս մեջ էլ կա։ Իսկ եթե մեր մեջ չի գործում այդ կինը, չարություն չի անում, նշանակում է մենք Աստծո խոսքով լրացնել ենք, հնազանդացնում ենք մեր մտքին, Աստծո խոսքին, գաղափարին։ Մայր։ Տեսեք, երկու ձևի մայր կա հոգևոր ծնունդ, որը խաղաղությունն է, խաղաղությունից ենք մենք բոլորս էլ ծնված, մայր կա ֆիզիկական մայր, որից որ ծնվում ենք։ Հիսուս Քրիստոսի մայրը Սուրբ Հոգին էր, Սուրբ Հոգուց ինքը ծնվավ։ Այսինքն Սուրբ Հոգուց հղիացավ եւ իր ծնունդը Սուրբ էր։ Դառնությունից ծնվեց։ Մի խոսքով, սո խորը մտքեր կան, սիրելի քույրեր եւ եղբայրներ, տես հայրը նույնպես կա երկրավոր հայր, կա հոգևոր հայր, կաղը նույնպես կա երկրավոր կաղ, կա հոգևոր կաղ, երկու մտքի վրա Հեսուն ասեց՝ մի կաղացեք, կամ Եհովային, կամ Բաղաղին։ Կաղալ, մեկ աշխարհ, մեկ Աստծուն, որը որ պետք է մեզի մեր շահի համար այդ մեկ աշխարհ, որը որ պետք է Աստծո առաջ հոնարվենք ցույց տանք մեզի այդ մեկ Աստծուն։ Սա նշանակում է կաղալ։ Կա նաև ֆիզիկական կաղ, որ ոտքերից կաղա, կույր, կա ֆիզիկական կույր, կա հոգևոր կույր։ Հիսուսն ասեց կույրեր, կույրերին ուր եք առաջնորդում, երկուստ էլ փոսը կընկնեք։ Դրանք կույր չէին։ Հիսուսն ասում է, որ դուք չտեսնեիք, այ հիմա կտեսնեիք, բայց դուք ասում եք տեսնում եք, եթե տեսնում եք կույր եք դուք ուրեմն։ Այսինքն Հիսուսից պետք է տեսնես, դու քո մեջ չասես, ես տեսնում եմ, ես ճիշտ եմ։ Սա հոգևոր կույրության, հոգևոր աչքերի խորհուրդն է։ Կա նաև մարմնավոր կույր, մարմնավոր աչքի կույրություն, կաթնակեր, կա իրոք կաթնակեր, որ փոքր երեխեն կաթա ուտում, կա նաև կաթնակեր, որ Պողոս Առաքյալն ասեց, ժամանակին նայելով 30-40 տարեկան եք, վարդապետ պետք է լինեիք, բայց կաթի եք փափագել։ Նաև այն կսկի կաթի մասին չէր խոսում։ Խոսում էր Աստվածաշնչյան կաթի մասին։ Ու հետո շարունակության մեջ ասում է կաթնակերը անհմուտ արդարության կերակուրի, արդարության մտքին, արդարության զանազանությանը։ Եթե ես կաթ եմ ուտում, այն երեխեն շատ կիմանա, ոչ փողի արժեքը գիտի, ոչ ծնողի արժեքը գիտի, ոչ ընկերության արժեքը գիտի, որ կաթ ուտի, ոչ մի բան չգիտի։ Անհմուտ արդարության կերակուրին ինքը։ Ոչ էլ գիտի արդարությունն ինչ է, ոչ արդարությունն ինչ է։ Քրոջ ձեռից կքաշի խաղալիքը կգցեին, բայց քրոջը չի տա։ Չի իմանա, որ դա անարդար է։ Իսկ հասուն մարդը գիտի, որ արդարություն է, փոքր իրանից ուզում է տալիս է,
խոնարհվում, բոլորի հետ հաշտախաղ։ Էս կատնակերության մասին է։ Խմոր։ Գոյություն ունի խմոր, որ թեթ խմորը գցում ես հացի մեջ, հաց ես պատրաստում, գոյություն ունի խմոր, որ վարդապետությունն է։ Փարիսեցիների թեթ խմորից ասում զգուշ մնացեք։ Այսինքն փարիսեցիների վարդապետությունից, որը խմորը մա մարդկանց։ Խմորը գիտեք ինչ է, որ վարակում է։ Վարակում է, թեթ խմորը, մինչև բոլորը ուռում, բոլորը թեթ խմորում է։ Հերիքա մի հատ թեթ խմոր ընկավ իմ մեջ։ Այդ թեթ խմորին հերիքա տեղ տվեցի, թողեցի իմ մեջ։ Թեթ խմորելու է այդ միտքը ինձի։ Դրա համար Քրիստոս թող թեթ խմորվի ձեր մեջ։ Թող Քրիստոս աճի ու մեծանա ձեր մեջ սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մի խոսքով, լավ։ Դες լիքը բաներ շատ եմ անել, բայց ժամանակին նայելով համարում եմ այսքանով բավականացած, այսքանով հերիքա, որ մեր սերտողությունը սիրելիներ լինի Աստծո խոսքի վրա, այս ավետարանի հիմքի վրա, որը հիմնված է առաքյալների եւ մարգարեների հիմքի վրա։ Իսկ անկյունի գլուխը Հիսուս Քրիստոսն է, խոսքը կատարումով։ Այս առաքյալների եւ մարգարեների իմաստն մի քիչ առաջ որ ես կարդացի սիրելիներ, դրանք կատարելն է Քրիստոսը։ Անկյունի գլուխը հիմքը Քրիստոսն է, որ դրանք կատարել, մի ուրիշ բան է իմանալ, չկատարելը, մի ուրիշ բան է իմանալու կատարելը։ Երկուսս էլ գիտենք, իմանում ենք, այն երկու տղերքն էլ հերն ասես գնա այգուս վրեն աշխատի։ Երկուսն էլ այդ ինֆորմացիան վերցրեցին, որ պետքա իրանց հորը օգնեն, հոր հրամանը կատարեն, հերը խնդրեց պետքա գնան այգու վրա աշխատեն, բայց մեկը գնաց, մյուսը չգնաց։ Ուրեմն ոչ թե խոսքը լսողները արդարացան, այլ լսածը կատարողները։ Դրա համար մենք այսօր եթե լսում ենք, կարդում ենք Աստվածաշունչը, ավելի լավ է կատարենք։ Իսկ կատարելու համար նորից եմ կրկնում, պետքա ճիշտ հասկանանք, որպեսզի ճիշտը կատարենք։ Ես չեմ կարող կարդամ սխալ ու ճիշտը կատարեմ։ Եթե Աստված ասի, դրված է պետքա գողանաս, պետքա քո ճշտամու սպանես, լավ։ Անպայման պետքա սպանես այդ քանանի ցեղերին, որ գրավես ու նստես ու տիրես, որ այսօր մեր քրիստոնյա երկրներն են, այդպես մտածում ու իրաց տերիտորիան ուզում են շատացնել։ Կռվում են էսի հիմնա, էնի գրավեց, էնի մարմնավոր են սրանք բոլորը։ Ու բայց Աստծո անունի տակ մենք Աստվածապաշտ ենք, մենք քրիստոնյա ենք։ Դու քրիստոնյա չես։ Դու կոչում ես, առել ես այդ անունը քո վրա, բայց դու չես ապրում որպես քրիստոնյա։ Եթե դու ապրես որպես քրիստոնյա, Քրիստոսի հետ մեկ կլնես։ Քրիստոսով պետք է ապրես դու այդ քրիստոնյան։ Իսկ Աստված ձեր Տերն է։ Արդեն էլ ձեր աշկի, ձեր մազին կպնողը Աստծո աշկի բիբին է կպնում։ Արդեն դու ապահով կլնես, քեզի ոչ մեկ չի կարող ոչ բան ասի։ Կամ անի քո հետ։ Բայց դու Աստծուն թողել ես, անունն ես մենակ վերցրել քո վրա ու ուզում ես գործես անես ոնց որ աշխարհն է գործում։ Չի լինի դա տենց։ Ես ուզում եմ որ սա սերտենք, սա հասկանանք, սա տարբերենք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Չլինենք կեղծավորի պես։ Եթե մենք խոսքը լսենք, բայց չկատարենք, լրիվ դառնում ենք փարիսեցի, այսինքն կեղծավոր։ Լրիվ դառնում ենք կեղծավոր։ Անում ենք այն, ինչ որ չենք։ Ցուցադրական ցույց տալու համար մարդկան։ Այսքանը ամեքի շինության համար հաջորդ մեր տեսաժապավենը կլինի արդեն ծննդոց գիրքը, ծննդոցը կսենք սերտելը, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Ես համոզված եմ, որ դուք կստանաք մեծ օրհնություն, մեծ իմաստություն եւ այդ իմաստությունը ձեզ կառաջնորդի աստվածային ճանապարհների մեջ։ Աստծո հոգին ձեզ անպայման կառաջնորդի այդ ճշմարտության մեջ։ Եղեք օրհնված շուտով հեսա կսկսենք հաջորդ նկարահանումը ծննդոց գիրքը։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով եղեք օրհնված, ամեն։